Հայ գերիների հարցը օրակարգում է եղել նաև Ադրբեջանի նախագահի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հանդիպմանը։ Իլհամ Ալիևը կրկին ասել է, թե բոլոր ռազմագերիները վերադարձվել են ու հայկական կողմին ռևանշիզմի մեջ է մեղադրել։ Հանդիպման ընթացքում Լավրովն ու Ալիևը կարևորել են տարածաշրջանում հաղորդակցության ուղիների ապաշարջափակումը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը կրկնել է, որ մարդիկ պետք է զգան իրականացվող աշխատանքների բարեբեր ազդեցությունը։ Նա նշել է, որ Մոսկվան պատրաստ է պայմաններ ստեղծել Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգության պահպանման գործում ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխատանքի համար։ Լավրովը Բաքվում հանդիպել է նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ, որն ասել է, թե տեղի ունեցածից հետո պատրաստ են եւ հետաքրքրված են Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմամբ։ Բաքվում Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը այցելել է նաև շահիդների պուրակ, որտեղ ուղարկավորված են Արցախյան պատերազմում մահացած ադրբեջանցի զինվորականները։ Երևանում այսօր ժամը 15-ին նախատեսված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստ, որի օրակարգում է 15 հարց։ Նիստի ժամանակ կքննարկվեն հունիսի 20-ին անցկացվելիք հարթայարդ խորհրդարանական ընտրությունների կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը կրկին հետաձգվել է։ Քոչարյանի պաշտպանը նիստի ընթացքում միջնորդել է, որ նիստերը անցկացվեն արտահերթ ընտրություններից հետո, որպեսզի չխոչընդոտեն քարոզարշավին։ Մեղադրող կողմը առարկել է։ Հաջորդ նիստը նշանակվել է մայիսի 25-ին։ Ավարտվել է 2020-ի ապրիլի 28-ին Գավառում 2 անձնիսպանության եւ 6 անձի նկատմամբ սպանության փորձ կատարելու եւ այլ հոդվածներով քննվող քրեական գործից հանջատված մասով նախաքննությունը։ 2 անձի մեղադրանք է առաջադրվել համապատասխանաբար սպանության ու սպանության փորձի համար։ Կազանի դպրոցներից մեկում հրաձգության հետևանքով 11 զոհ կամ մեծ մասը երեխաներ, 2 երեխա մահացել են ետվելով 3-րդ հարկից, եւս 32 մարդ տուժել է, նրանց հոսպիտալացնում են։ Տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ հրաձգության հեղինակները դեռահասներ են, նրանցից մեկը ձերբակալվել է, երկրորդին ուժայինները չզոհացրել են։